Մենք նախնիքած խոսեցինք ունդրդրութի անարանդության վերաբերյալ և խոսեցինք մեղքերի կողության առաջին հատվածի վերաբերյալ և մկրդության առաջության մասին խոսելիս ճեշտ ադրեցինք հետևյալ հատվածները, այն որ մկրդության առաջության սկզբում մկրտվող անձը և ներկաները ամենքը շրջվում ենք դեպի արևմուտք և հրաժարվում սատանայից և կամովի որևէ տեսակի նրա հետ գործակցություն ունենալուց։ Այնուհետև շեշտադրեցինք այն հատվածը, որում շրջվեցինք արևել և բարձրաձայնեցինք հավատամքը, հաստատելով, որ մենք հավատում ենք Սուրբ Երրորդությանը, որը որդուն և Սուրբ Հոգուն, հավատում ենք Քրիստոսի ծննդյանը, մկրտությանը, չարչարանքներին, խաչելությանը, թաղմանը և հարությանը և երկրորդ կարստյանը։ Այնուհետև շեշտադրեցինք մկրտության առավելության ընթացքում ավազանում և վերջինս որպես որդանան գետին խորդաբանություն, որում մկրտվող անձը թողում է ադամական մեղքը և ծնվում է որպես նոր անձ, որպես քրիստոնյա, որից հետո դրոշմի արարողությամբ ստանում է Սուրբ Հոգին, որպես իր զգայաններով դրսևորի, արտահայտի, փաստի քրիստոնյա լինելու հանգամանքը։ Այնուհետև մենք խոսեցինք մեղքերի քաղության և թողության առաջին հատվածի վերաբերյալ, որում մկրտվող արդեն անձը կամ քրիստոնյան խոստովանում է մեղքեր Աստծո Սուրբ Երրորդությանը, որը որդուն և Սուրբ Հոգուն, խոստովանում է Մարիամ Աստվածածնի, ում դեմքի միջոցով խոստովանում է սրբերի, որովհետև եկեղեցին ինք ամբողջությունն է հաղթական և մարտական եկեղեցին։ Հաղթական եկեղեցին մեր եկեղեցու սրբերն են, մարտական եկեղեցին այսօրվա կամ տվյալ ժամանակաշրջանում ապրող քրիստոնյաներն են։ Եվ ինչպես որ մարմնի որևէ մի մասը, երբ որ ցավում է ամբողջ մարմինը, նվազ կամ առավել չեն մարմնի անդամները, նրանց ցավի որևէ մի ցավի դեպքում տուժում է ամբողջ մարմինը, ցավում է ամբողջ մարմինը, նույնպես և Քրիստոս եկեղեցին Քրիստոսի նյութերեն մարմինն է, երբ որ վրիպում է, սխալ է գործում, մեղք է գործում որևէ մի քրիստոնյա, Քրիստոսի ամբողջական մարմինը հաղթական և մարտական եկեղեցին, այ եկեղեցու սրբերը և այսօրվա քրիստոնյաներս, որպես Քրիստոսի ամբողջական մի մարմին, ցավ է տուժում է ամբողջ մարմինը։ Հանրային կյանքը խախտվում է, եթե հանրային կյանքում սխալներ կան, անկախ նրանից մեկը սխալ է ապրում շատ, կամ մեկը ճիշտ է ապրում շատ, այն անձը, որ սխալ արժեքներով, ոչ քրիստոնեական արժեքներով է ապրում, հանրային կյանքում բացասական դերակատարություն է ունենք։ Կարող ես մի դեղում տեսնել հազարավոր միլիոնավոր մարդիկ, ովքեր շատ խաղաղ հանգիստ կանգնած են, չէ, աղոտք են կատարում։ Եվ տեսնում ես մեկը դիվահարված կամ սատանայի հետևորդ մեկը, կարող է բազմահազար մարդկանց անդորը խախտել,
կխաթարեն իր մեղքի պատճառով։ Ուրեմն ցանկացած մի անձի կողմից ործված մեղքը կարող է խաթարել եւ ցավ պատճառել Քրիստոսի ամբողջական մարմինը։ Եվ մեղքերի խոստովանության ժամանակ դրա համար է, որի համար է, որ խոստովանության ժամանակ մեղայ է գալիս անձը Սուրբ Երրորդության առջե, մեղայ է գալիս իդեմս Մարիամ Աստվածածնի սրբերի առջե և իդեմս Հայր Սուրբի մարտական եկեղեցու առջե։ Տվյալ ժամանակաշրջանում ապրող քրիստոնյաների առջե։ Եվ ասելով, որ կարող է իր մեղքերը, իր սխալները լինեն կամա և թե ակամա, գիտակցված և թե ոչ գիտակցված, և ներողությունը խնդրված։ Անշուշտ մենք նորից այս հարցության վրա տարբեր հոգևոր թեմաներ կարող ենք արձացել և պիտի արձացենք, բայց այս ամեն ինչը Քրիստոսի հարության լույսի ներքո է իր դրամաբանությունը և բացատրությունը գտնում, իմաստավորում գտնում, որովհետև անիմաստ կլինի մարդու մկրտությունը, եթե Քրիստոսի հարության իրողությունը եղած չլիներ կամ մարդը մարդու համար անժխտելի մի իրողություն չլիներ։ Անիմաստ կլիներ մեղքերի խոստովանության և խաղության մասին խոսել, ինքնանպատակ կլիներ մեղքերի խոստովանությունը, եթե այն Քրիստոսի հարության լույսի ներքո չընկալվեր և կամ թե Քրիստոսի հարությունը եղած չլիներ։ Որն էր իմաստը դրա, թե մկրտության, թե դնորդյան ծարարողության և թե որև է արարողության, եթե Քրիստոսի հարությունը եղած չլիներ և կամ Քրիստոսի հարության լույսի ներքո և իրողության ներքո չգնահատվեին այս իրողությունները։ Ուրեմ այս առաջնորդությունը ուղված է իմաստ և բովանդակություն է ստանում, երբ մենք այն դիտարկում ենք Քրիստոսի հարության անժխտելի իրողության ներքո, որովհետև Քրիստոսի հարությունն է, որ այս ամեն բանին իմաստ տվեց, նշանակություն տվեց, բովանդակություն տվեց։ Քրիստոսի հարությունն է, որ այն սովորական գաղափարախոսությունից դարձվում է հավատ և գրոհ։ Եվ Քրիստոսի հարության լույսի ներքո է իրողության, անժխտելի կատարված իրողության ներքո է, որ իմաստավորում և նշանակություն են ունենում ես ամեն ինչը։ Եվ Քրիստոսի հարության ճանապարհով հարության արժանանալու իրողությունը մարդու բնական ենթագիտակցական դրսևորումների մեջ է նաև։ Ամեն մարդ հարության բնական ձգտում ունի, ճշմարտության բնական ձգտում ունի։ Երկու-երեք կիրակի շաբաթ առաջ մի կիրակի օրը ինձ օտարազգիներ մոտեցան և այլ կրոնի հետևորդ։ Եվ թարգմանիչը ինձ ասաց, որ իրենք հարցեր ունեն, իրենց հարցերը փոխանցեցին ինձ և հարցերից մեկը հետևյալն է։ Այդ օտարազգին երևի թե 45 մոտ տարիքով և իգական սեռի ներկայացուցիչ ասաց, որ ես քրիստոնյա չեմ, բայց ես շատ-շատ եմ սիրում Քրիստոսին։ Եվ ասեց նաև, որ ես հավատարիմ եմ այն կրոնին, որ կրոնը, որ ես ունեմ, բայց ես շատ-շատ եմ սիրում Քրիստոսին։ Ինչի մասին է խոսք, ուզում եմ հասկանալ։ Ես ասացի, որ ամեն մարդու մեջ կա Աստված, որովհետև Աստված է մարդու ստեղծել։ Եվ ենթագիտակցորեն մարդու ներսում եղած Աստծու մասնիկը ձգտում է դեպի իր արարիչ, իր ստեղծողը,
ձգտում է դեպի կատարելության, ձգտում է դեպի Սուրբ Երրորդությունը, ձգտում է դեպի Քրիստոս։ Քեզ մեջ կա, ամեն մարդու մեջ կա, բնական Աստծուն նմանվելու, Աստծուն հասնելու, բնական ձգտում, ամեն մարդու մեջ կա։ Բայց եւ աշխարհում չկա անաստված մարդ, անհավատ մարդ չկա, ճանապարհը սխալ է ընտրված, որտեպ կան մարդիկ, ովքեր ասում են, իմ աստված իմ կարողություններն է, խորը հարգանք ունենալով ծնողների նկատմամբ մարդիկ կան, ովքեր որ ասում են, իմ աստված իմ ծնողներն է, բայց չի նշանակում, որ իր ծնողներ կարող են իր աստված կամ աստվածներ։ Այդ բնական ձգտումը կա, բայց իրական Աստծուն փնտրելու, տեսնելու կամ ցանկության բացակայություն կա կամ սխալ է դրված ճանապարհը։ Հետևաբար ես իրեն ասացի, որ քեզ մեջ կա բնական ձգտում ճշմարիտ Աստծու հետ հարաբերվելու, շփվելու։ Եվ դու որ Քրիստոսին սիրում ես, եւ շատ ես սիրում Քրիստոսին, հետևաբար դու փորձել ես հասկանալ, մտածել ես, հանդրադարձել ես այն երկրում, որ ապրում ես, այցելել ես եկեղեցի, քրիստոնեության նկատմամբ հետաքրքրությունները ցուցաբերել եւ բացվել է քո աչքերը։ Եվ բացվել է քո ոգի, ու տեսել ես, որ քո ցանկությունը ժխտելու, քրիստոնեությունը ժխտելու ցանկություն չի եղել ուսումնասիրել, այլ Քրիստոսին տեսնելու ցանկություն է եղել, ճանաչելու ցանկություն։ Եվ ես ասացի, որ շատ բնական է այդ քո հոգեվիճակը, որ դու սիրում ես Քրիստոսին, որովհետև ճշմարտությունը փնտրելու ճշմարիտ ցանկություն ես առաջ դրել։ Եվ նույնպես ամեն մարդու մեջ Սուրբ Հարության գաղափարը բնականորեն կա։ Տեսեք, մենք անընդհատ ճգնում ենք մանվանդ, անընդհատ։ Երևի թե եթե այսօր սովորական մի իրողություն է մահը դարձել, նախկինում շատ ավելի այդպես դժվար հարաբերվելի եւ ընկալելի մի իրողություն է։ Մահանում են մարդիկ, մահացել են մարդիկ, մահանում են մեր հարազատները նույնպես։ Մենք կանգնում ենք մահացած մարդու սնարի առջև, դի կողքը, տեսնում ենք, որ մարդը մահացել է, մասնակցում ենք պարտավորության արարողությանը, բայց մեզանից ոչ ոք չի զգում, որ ինքն էլ մի օր պիտի մահանա։ Եթե մի փոքր ավելի այսպես ավելի շատ դուրս նայենք այդ իրողությանը, վերջին հաշվով մի բան է, չէ՞, մահը, որ դադարեցնում է մարդու ամեն ինչը, երազանքներ, ցանկություններ, ամեն բան դադարում է մարդկային կյանքը, բայց մենք այնպես խաղաղ, հանգիստ, ինչպես որ արարողակարգային ինչ-որ մի բան, մարդկի զգացողություն, գնացինք, մասնակցեցինք, մի հիվանդի գնացինք, տեսանք, կարծես թե եւ անցավ գնաց, կատարված իրողության սարսափելիության հետ, եթե այսպես կարելի ասել, մեր վարքագիծը համահունչ չի։ Բայց ինչպես է համահունչ դառնում, որովհետև մեր ներսում մի բան կա, որ մեր մահը չի ճանաչում, մեր հոգին է։ Մեզ թվում է, թե մենք միշտ կան, միշտ եղել ենք և միշտ պիտի լինենք, որովհետև մեր մեջ մի բան կա, որ մահը չի ճանաչում, որ մեր հոգին է։ Եվ դա մեզ չի թվում, դա իրապես այդպես է, մենք հավիտենականության զգացողություն ունենք, դրա համար մահվան արարողությունը մեր համար այդ հավիտենականության մեջ ինչ որ մի հանգրվան է, այդ հավիտենականության մեջ այդ իրողությունը մեր համար մի հանգրվան է, ես հանգրվաններ անցանք, ես հանգրվաններ անցանք։ Եվ մեկ ուրիշ փորձառություն ես ձեզ ասեմ, որ նորից այս մասին ասել եմ,
մենք հաճախ շատ հաճախ եւ հիմնականում մեր մեծանալը չենք տեսնում։ Մեզ տարեկից մարդիկ մեր արժեքը կանգնած։ Մեզ թվում է, թե իրենք ավելի մեծ են մեզանից, քան մենք։ Հաճախ մենք մեզ տարեկից մարդկանց դիմում ենք եւպես կարծես իրենք մեզանից շատ ավելի մեծ են, հայրիկ կամ այրիկ անվանելով։ Որովհետեւ մենք չենք ուզում մեր մեծանալը։ Որովհետեւ մեր միշտ երիտասարդ ենք ունենում մեր կյանքում մեզ համար։ Որովհետեւ նորից սա վկայում է մեր հոգու անվանության մասին։ Իսկ այս բոլոր արարողությունները, եկեղեցու առաջնորդությունը, Աստվածաշունչը, ամբողջության, ինչ նպատակ է հետապնդում առաջնորդել մարդու դեպի հավիտենական, հնարավոր հավիտենական կյանքում ապրել համար։ Եվ Քրիստոս հենց դրա համար է փոխարինում։ Եվ Քրիստոսի հարության ներքո է, որ համակարգվում է եւ իմաստ եւ նշանակություն են ունենում այս բոլոր իրողությունները եւ այս բոլոր արարողությունները։ Մեզ համար ընկալելի քրիստոնեայի համար ընկալելի պիտի լինի եկեղեցու առաջնորդությունը։ Որոշ առումով հասկանալի, հնարավոր այնքանով, որքանով կարող է հասկանալի լինել, հասկանալի եւ ընկալելի պիտի լինի։ Թե մենք ինչու ենք մասնակցում պատարագի արարողությանը։ Մենք ինչու ենք փոխվում, ինչու է տնօրենի արարողությունը կատարվում, ինչու ենք եկեղեցի այցելում, ինչու ենք մեղքերի խոստովանություն կատարում։ Շատ որոշակիորեն հստակություն պետք է լինի։ Որոշակիություն պետք է լինի, ոչ թե մեզանից հեռու 7 սարի ետևում եւ լաբիրինտներում թաքնված մի իրողություն, որովհետեւ մենք գիտենք, որ կամա մենք գիտենք, որ ենթագիտակցորեն պահվանը որքան էր սարսափելի լինի, կարծես թե սովորական ենք վերաբերվում։ Մենք գիտենք, որ մենք մեծանում ենք, բայց դրա հետ մեկտեղ մենք չենք զգում, որ մեծանում ենք բնական հանգիստ վիճակում։ Ուրեմն մենք մեր եկեղեցու ներսում լինելը, մեր եկեղեցու առաջնորդության մեջ լինելը համակարգված ավելի հանգիստ եւ ավելի իրավես է դարձում։ Եվ Քրիստոսի հարության լույսի ներքո է այս իրողությունների ճշմարտություն դառնում։ Ինձ մի տղա էր մոտեցել, մեկ թե երկու շաբաթ առաջ, եւ տարօրինակ երևի թե նաեւ հասկանալի հարցեր էր տալիս։ Մենք ինչպես կարող ենք տեսնել, որ մարդու մեջ կա սուրբ երողությունը կամ սուրբ հոգին։ Եվ այսպես հարցրեց իր մասնագիտությունը, ասաց մաթեմատիկոս։ Եվ ես ասացի, որ մաթեմատիկական որոշակի օրինաչափությունների չի ենթարկվում հավատքը։ Դու սևեռվել ես, որպեսզի տեսնես, թե մարդու մեջ սուրբ հոգի կա, թե չկա։ Եվ քո ամբողջ կյանքը կանցնի դրանով, թե կա մարդու մեջ սուրբ հոգի, եւ թե կամ չկա մարդու մեջ սուրբ հոգի։ Փոխարենը դու պիտի ապրես այն միջավայրում, այն համակարգում, այն բնական քրիստոնեական ընթացքում, որը ենթադրում է Աստվածաշունչը եւ եկեղեցին։ Դա նման է, որ դու անընդհատ մի գերակուր պիտի ճաշակես եւ ամբողջ օրը մտածես, որ այդ գերակուրը քեզ օգտակար է, թե վնասակար, օգտակար է, թե վնասակար։ Եվ արդեն իսկ այդպես մտածելը այդ օգտակար այդ երակուրը քեզ համար կդարձնի շատ վնասակար։ Եվ ես ուզեցի երս մեկ անգամ այսօր ընթերցել Պողոս Առաքյալի կողմից Կորինթացիներին գրված առաջին նամակը, որում այսօրինակ նորադարձ, նորաստեղծ քրիստոնեական համայնքը այսօրինակ մտածումների մեջ է, ոչ միայն այն ժամանակ, այլ բոլոր ժամանակներում։ Բոլոր ժամանակներում մարդիկ տարատեսակ, տարբեր տեսակի թերի, թյուր, թերահավատ կամ ոչ ճիշտ մտածումներ ունեցել են։ Հավատքի նկատմամբ վերաբերվում կամ Աստծո նկատմամբ վերաբերվում շատ կենդանի եւ իրական
շատ բնական է։ Հոգևոր կերակուր վերցնել այնքան բնական պիտի լինի, որքան բնական մենք նախա ճաշ և ընթրիք ենք անում։ Եվ մենք շատ բնական պիտի դանք է գեղեցի, շատ բնական պիտի մասնակցենք պատարակի առաջան, շատ բնական մեղքերի խոստովանություն պիտի կատարենք, շատ բնական պիտի մկրտվենք, տեսնելով այնտեղ այն ինչ որ իրականում կա, պիտի դառնանք այդ միջավայրի անդամ։ Եվ ամենակարևորը ցանկություն պիտի ունենանք այդ միջավայրի անդամ դառնալու։ Եթե այդպես չէ, տարբեր տեսակի սխալ դրսևորումներ կարող են լինել, զոր օրինակ, երբ որ մարդիկ տարիների վեր պատարակի արարողության մասնակցում են դասընթացների, եկեղեցական տարատեսակ և բազմաթիվ արարողությունների, բայց արի ուտես ջրօրհնեքի արարողության ժամանակ նեղացնում են շատ շատերի և կռին են առուտի վերցնելու համար։ Իրենք իրենց տանը ջուր խմելու համար, իրենց քույրերի, եղբայրների, զավակների և ծնողների հետ կռին չեն անի, չէ՞։ Բանեն կռին, թե չէ։ Թե ով շուտ հասնի, մի բաժակ ջուր առնի և խմի։ Չի լինի, չէ՞ այսպես բան։ Ամենաշատ խոչընդոտ ստեղծող այդ արարողությունների ժամանակ, եթե այցելես իրենց բնակարան, իրենք իրենց ծավակների հետ, իրենց քույրերի հետ, իրենց ծնողների հետ այսպես չեն բարվում, որտեղ բնական ընտանեկան վիճակ է, չէ՞։ Իսկ ինչու են եկեղեցում այդպես վարվում, որտեղ եկեղեցում բնական ընտանեկան համակարգված վիճակ չի, որտեղ մի գուցե ժամանակ չգիտեն ինչով անցկացնել, կամ իներցիայի ուժ կա և այլն։ Ուրեմն, երբ որ սոցիալական քարտերի հետ կապված եկեղեցին իր դիրքորոշումն ասաց, մարդիկ կան, որ չընկալեցին, ուրեմն սատանայի գործակից լինել, նշանակում է կամովի ցանկություն արտահայտել գործակցել սատանայի հետ։ Եթե 666 թիվի լիներ սատանայի թիվ, ավետարանում աստվածաշնչում այդ էջադրված համարը չեք լինի։ Ուրեմ լինել հետևորդ սատանայի, նշանակում է կամովի ցանկություն ունենած սխալ գործողություն կատարել, մեղ գործել։ Իսկ լինել աստուզավակ նշանակում է նորից կամովի որոշում կայացնել, ցանկություն ցուցաբերել, լինել ժառանգորդը, զավակը, Քրիստոսի և եկեղեցու։ Իսկ եթե ցանկությունը կա, բավարար, ընթացի կեսպես մի հոգեվիճակ չէ, ուրեմն այդպիսի դրսևորումներ չեն լինի։ Եվ այդպիսի դրսևորումներ բոլոր ժամանակներում են եղել, և Պողոս Առաքյալը ինչ է ասում ընթացիներին։ Քանի մենք քարոզում ենք Քրիստոսը մեռելներից հարություն է առել, ինչպես ձեր միջից ոմանք ելնում ասում են մահացածների հարություն չկա, եթե մահացածների հարություն չկա, ուրեմն Քրիստոս հարություն չի առել, և եթե Քրիստոս հարություն չի առել, զուր է մեր քարոշչությունը, զուր է նաև մեր հավատքը։ Պողոս Առաքյալն ինչ է ասում որ ընթացիների, ինչ մենք այսօր ենք ասում, որ եթե Քրիստոսի հարությունը չկա, եթե հավատքը չկա Քրիստոսի հարության վերաբերյալ, ուրեմն քարոշչություն անիմաստ է, մկրտություններ է անիմաստ, հրաժարվելներ է անիմաստ, խոստովանության կարգներ է անիմաստ, պատարագի ամեն բան անիմաստ է։ Եթե գիտակցությունը չկա Քրիստոսի հարության իրողության, այդ պարագայում մենք առաքյալները Աստծո համար սուրբ կայաց կլինենք, քանի կայացիք, թե Աստված Քրիստոսին հարություն տվեց, մինչդեռ եթե ընդունենք, թե մահացածները հարություն չեն առնում, ընդունած կլինենք նաև, թե Աստված Քրիստոսին հարություն չի տվել։ Եվ առաքյալն ասում է Պողոս Առաքյալը, որ եթե այդպես է, ուրեմն մենք սուտ ենք խոսում, բայց սուտ խոսալու տարբեր ճանապարհներ կան, վարքագծով սուտ խոսել և սուտ խոսել խոսքով։ Եթե մենք քրիստոնյա ենք, հավատում ենք Քրիստոսի հարությանը, մեր գործողությունները խարսված են դրամաբանության վրա,
Եմեկ ուրիվ են գանում, նաև եկեեցում։ Եմ մարդիկ կան Քրիստոն հող ավազակներ, աստուծ ընդում են, որ հաջողություն արձանակրեն իրենց հողության մեջ, մարդասպանություն և այլ և այլ են։ Եվ եղել, որ Քրիստոնյա են։ Ուրեմ ամեն կամովի մեղ, որ կամովի է գործում, որոշումով է գործում, դա նվազ կամ առավել չապով ստախոսություն է, որ մենք հավատում ենք Քրիստոսի հարությանը։ Եվ Պողոս առաքյալներ է ասում, եթե այդ ամեն ինչ չկա, ուրեմն սուտ է ես ամեն ինչը։ Որքան որ հավատում ենք Քրիստոսի հարության իրողությանը, և որքան է այդ դրսևորվում է մեր վարքագծով, ուրեմն այդքան է ճշմարտախոսում ենք, փաստում ենք այդ իրողության վերաբերյալ մեր համոզումները։ Իսկ եթե Քրիստոս հարություն չի առել, ինքնախաբերությունն է մեր հավատքի, ինչը որ նշանակում է մեր մեղքերից չենք փրկվել։ Ուրեմն ինչ նրանք, որ Քրիստոսին հավատացին և մահացան, կորսված են ընդմիշտ, եթե այդպես է, միայն այս կյանքի համար են քույս դրել Քրիստոսի վրա մարդկանց միջից ամենախղճալիներն են։ Ուրեմն Պողոս առաքյալն ասում է, որ ձեր հույսը վստահությունը Քրիստոսի հարության վրա երկրային բաների համար պետք չէ։ Որովհետև եթե երկրային բաների համար է մեր հավատքը միայն, ուրեմն մենք խճալի մարդիկ ենք։ Ուրեմն մեր հավատքը Քրիստոսի կամ Աստծո նկատմամբ դրա համար չէ, որ հաճախ ինչպես մարդիկ ասում են, եթե Աստված կար, թող այսպես չլինեն, եթե Աստված կար, թող այսպես չլինեն։ Եվ մեղադրում են Աստծուն այնպիսի բաների մեջ, այնպիսի նյութական կարողություններ իրենց կյանքում չարձանագրելու պատճառ հանդիսանալու մեջ, որ Քրիստոս ինքը չի ունեցել։ Ոչ շքեղություն է ունեցել Քրիստոս, դավաճանել են իրեն, մսուլում է ծնվել և խաչի են տանել։ Ուրեմն Քրիստոսի նկատմամբ պատկերացումները և սպասումները երկրային բաների համար չեն։ Եվ եթե երկրային բաներն էլ բավարարվեն, ելի մարդը երջանիկ չի լինի։ Այլ հավատքը Քրիստոսի Աստծու եկեղեցու նկատմամբ երևույթների գնահատման, ճիշտ գնահատման կարողության մեջ է։ Եվ որքան որ երևույթները ճիշտ են գնահատվում, այնքան էլ մարդուն ընդհանրապես չեն գնահատում, թե ինչպիսին է ինքը, այլ գնահատում է, թե ինչն է ինքը գնահատում։ Որովհետև մարդը կարող է շատ չքեղ, գեղեցիկ, չգիտեմ, մեծ կարողությունների տեր մարդ լինի, բայց գնահատի ստախոս մարդկանց, անազնիվ մարդկանց, չգիտեմ, սիրի շատ սխալ արժեքներ։ Ուրեմն Քրիստոսի նկատմամբ ցանկությունները այս կյանքում հաջողություններ արձանագրելու համար չէ։ Եվ առավել ևս հաջողությունների նկատմամբ գնահատականներն են տարբեր։ Մեկի համար նյութական կարողություններն է հաջողություն, մեկի համար էլ ուղղակի հանգիստ քուն է երջանիկ խաղաղ կյանքը։ Եթե հաջողությունները ճիշտ են գնահատված, ուրեմն կարելի է նաև հաջողություն ասել այդ ճիշտ ծնկումներին։ Բայց ոչ Քրիստոս արդարել մահացածների ցարություն է առել որպես առաջին օրինակ մահացածների հարության, ինչպես մի մարդով սկիզբ առավ մահը, նույնպես մի մարդով սկիզբ է առնում մահացածների հարությունը։ Ինչպես Ադամից ծնվածները բոլորն էլ պիտի մահանան, նույնպես և Քրիստոսից ծնվածները բոլորն էլ պիտի կենդանանան։ Բայց յուրաքանչյուրին կար հերքիր, նաև Քրիստոս և երկրորդ կալստին բոլոր իրեն պատկանողները, որից հետո պիտի գավաղճանը։ Ուրեմն Ադամի նման բոլորը պիտի մահանան, բայց Քրիստոսի նման բոլորը պիտի հալություն առնեն։ Մենք ծնվում ենք Ադամի նման, բայց կարող ենք ծնվել նաև Քրիստոսի նման։ Թողնելով ադամական մեղքը և որպես քրիստոնյա ծնվելով։ Եվ Քրիստոսի ծնվածները բոլորն էլ հարություն պիտի առնեն։ Բայց հակառակ նրա, որ այստեղ չի ասում հարությունից հետո, մեկ ուրիշ հատվածում ասում է, որ
ովքեր բարիք են գործել պիտի արժանանան հավիտենական կյանքի, ովքեր չարիք են գործել պիտի արժանանան հավիտենական դժոխքի։ Ուրեմ, բոլորս էլ աթամի նման ծնվել ենք և աթամի նման էլ պիտի մահանանք։ Եվ քրիստոնյաներս Քրիստոսից, ովքեր մկրտվել են, Քրիստոսի նման ենք ծնվել։ Ստացել ենք հնարավորություն արություն առնելուց հետո հավիտենական կյանքով ապրել, դրախտում ապրել։ Ուրեմ, սա բացառիկ մի հնարավորություն է։ Մարդկության համար մեծ ագույն ամենամեծ նվերը Քրիստոսի հարությունն է։ Մենք ինչ որ մարդկանց չէ, փոքրիկ կամ մեծ զավություն անելուց բնականոր են ինչ որ գնահատականներ, փորձում ենք ստանալ, ուզում ենք ստանալ։ Ուրեմն մեծագույն նվիրատվությունը մարդկության համար Քրիստոսի հարությունն է։ Եվ ափսոս է, որ այդ հնարավորությունից մենք չօգտվենք։ Ուրեմն շարժվենք առաջ, քայլենք առաջ և փորձենք խելամիտ կերպով գնահատել այդ հնարավորությունը։ Վերջին հաշվով նվիրատուին ավելի ուշ չէ դա, քան մեզ։ Եվ այդ հնարավորությունից օգտվելու դեպքում թե արդյունավետ, օգտակար կլինի քեզ կյանքումս համար և նաև օգտակար կլինի Քրիստոսի երկրորդ գալստից հետո երկրորդ կյանքում։ Այսում մենք մկրտվել ենք չէ և շատ լավ ենք մկրտվել ենք։ Մենք մասնակցում ենք խոստովանության կարգին և շատ լավ ենք մասնակցում։ Ընդունել ենք եկեղեցու առաջնորդությունը և շատ ողելի է ընդունել ենք այդ առաջնորդությունը։ Եվ գնահատենք ուղղակի մեր ցանկությունները դրա մեջ։ Եվ իմաստավորենք մեր կյանքը։ Չլինի թե որ մեր այցելությունները առանց որևէ մեկին մեղադրելու նմանվի են այցելություններից հետո, որ տարիներ շարունակ կարող են լինել, բայց մարդով բարկացով չդրսևորվեն նրան։ Այլ նմանվենք իրապես այն մարդկանց, ովքեր շատ կարճ ժամանակ այցելելուց հետո տեսնում ես արջին, պտուղ ես տեսնում նրանց կյանքում։ Եվ այդ փոխկապակցությունը, փոխկապակցությունը արդյունք և օգնություն է բերում իրենց կյանքում։ Ինչ կարողություն եմ մաղթում ձեզ, մեր այսօրվա հանդիպումը թող աղոթքի յուրահատուկ բովանդակություն ստանա և նաև ավելի հաստատի մեր ճիշտ շիտակ լավ հոգևոր անելու ճանապարհի ցանկությունը ավելի առատ և ուժերական դարձնելու ընթացքում։ Այժմ միշտ և հանդիպումս ուղարկելից համար։ Հիմա հոգևոր երկեցողության ներքո մենք հնարավորություն ունենանք մտորելու այս իրողությունների վերաբերյալ։
Ձեր ծառայությամբ մեր վաստակությունը դերեր մեր